Չունեն այն իրական կենդանի վստահությունը, ինչպես Աստուխոսն է ասում, արդարության այն գեղեցիկ հանդեսները հակած և հաղթական նվաճումը միշտ ունեցած, թե դժվարության, թե նեղության պահին։ Այսօր մենք ժողովուրդս, Աստծո զավակներս, համակերպելով երկրավոր կյանքի մեջ, միշտ կարողանում ենք ընկալել և տեսնել շրջապատը, այն ինչ որ տեսանելի է, այդ ամենը տեսնելով միայն դրանով ենք հրապուրվում և դրա մեջ ենք ուզում մեր կյանքը տեսնել։ Եվ անգամներ այդ գայթարղիչ հնարավորությունները երկրավոր կարողանում է մեզանից խլել այն կարևոր օգնությունները, այն զորությունները, այն տեսիտները, այն ուրախությունները, որ մեկ անգամներ առել ենք մեր հավատքի սկզբից, կամ եղել ամարտի կորտությունների, հաջողությունների, և ամեն ընթացքի մեջ վայելել են, բայց կա ժամանակից գայթարղիչ այդ բոլոր տեսակի փուչ բաները կարողացել են մարդկանցից խլել, գրավել, վերցնել և մարդուն տալ այնպիսի մի իրավիճակ, որ մարդը դարձել է խղճալի և նաև այնպիսի աշճանի հասել, որ միայն խղճալի և մերկությունն է և այդպիսի վիճակների մեջ են տարապել։ Բայց Աստված ուզում է իր եկեղեցին իր առջև տեսնի անարատ, պարզ, մաքուր, արդարության վերցնելով և պարգևներով շնորհներով լեզվացնել։ Որտեղ Աստուծո ընտանիքը, Քրիստոսի ընտանիքը պետք է լինի գեղեցիկ իր բոլոր սկզբունքների, մտքերի և ամեն տեսակետների մեծներ, և ունենա այդպիսի գեղեցիկ ուժ զորություն Տիրոջից առած, որ միշտ հրապուրված այդ գեղեցկությամբ, Աստծո ներկայությամբ, այդ վայելքով, այդ ներկայությունը վայելելով կարողանա իրանից բխի այդ կյանքի լույսը, աղբյուրը, այդ գետերը և մարդիկ տեսնելով զվայելվեն և ողջության վայելեն սնել։ Սա է Աստված ուզում մեզանից տեսնել սնել։ Մեր Աստված սիրո Աստված է, մեր հայրը ճշմարիտ Աստված է։
Ես անգամ էլ խոսել եմ այն մասին, որ ցանկացած ընտանիքի հայր ցանկություն ունի եւ ուզում է իր ընտանիքին տեսնել մշտական օգնության, ուրախության, ցնցության, ոչ մի ընտանիքի հայր, այսինքն ես խոսում եմ այն իսկական ընտանիքի հայրերի մասին, որոնք ուրախ են եւ ցնցում են իրենց ընտանիքի ցանկացած անդամի համար, փոքրից մեծ ասելով, նրանք երբեք չեն ցանկանա եւ ցանկալի չի, որ ընտանիքի հայրը իրանց փոքր սերունդից մինչև մեծը տեսնի հիվանդության, դժվարության, տարապանքի, ախտոտության եւ կեղտոտության մեծ ներ։ Միշտ մարդը կուզենա ընտանիքի հայրը, գլուխը միշտ կուզենա իր ընտանիքը լինի առողջ, առույգ, կատարյալ, թեկուզ դժվարությունների մեջ, բայց միշտ իրեն առողջ եւ կատարյալ ծներ։ Ամեն։ Իսկ այսօր շատ անգամ եկեղեցու մեջ, եկեղեցիների մեջ լինում աննման դժվարություններ, հոգեորապես հիվանդություն, տարապան եւ դժվարությունները անգամներ մարդկանցից խլում են այն ամեն արժեքները, որ մշտական արժեքավոր է եղել Աստծո զավակ, թագավորական իրավունք, թագավորի ժառանգորդ, նրա սերունդը, նրա շարունակությունը, հավիտենական կյանքի ժառանգորդը։ Նման թանկարժեք կարևորությունը մարդը կարողանում է չնչին ինչ որ բաներով փոխել եւ զրկվելով այդ օրդություններով միայն վերցնում այնպիսի մի ժառանգություն, որը դա ժամանակավոր է, որը կորստյան ենթակա է, որը չի կարող մարդուն երկինք տեղափոխել, ընդամենը այդ ժամանակավոր օրդությունները կարող են ժամանակները գա եւ ամեն բան վերջանա եւ ինչպես ամենեքս գիտենք։ Ձերս, երբ որ ես եղա իմ քրոջ որդու Թաղմանը, տեսա մարդիկ ինչքան էին ողբում եւ լացում, եւ ինչպես էին աղակում եւ ասում այն գործերի մասին, որ ինքը կատարել էր, եւ ասում էին այն բոլոր բաների մասին, որտեղ մենք վստահենք, որ ցանկացած մարդ, եթե ինքը բնավորությամբ շատ լավն էր, շատ լավ բաներ ունի, բայց վատն էր, կասել էր, բայց այդ պայի ժամանակ երբեք վատը չեն խոսում եւ չեն ասում, ընդամենը ասել են այն ժամանակ, երբ որ ինքը կար եւ գոյություն ուներ, հետեւի շատ անգամ խոսել են սներ։ Բայց այսօր եթե մարդը ինչքան է լավ ին եւ ինչքան է լավ բաներ արած ունի եւ ինչպիսի ընթացքը լինի, ես չեմ ասում մարդը թող լավ բաներ շատ անի, բայց եթե չի ճանաչում Տեր Հիսուս Քրիստոսին որպես Տեր ու Անձնական Գրկիչ եւ նա չգիտի Հիսուսի մասին եւ չի ծնվել Վերստին ծվին ծնված, այսինքն շատ անգամ լսել է, եթե դարձի չեք եւ բնական է, որ այդ գովեսանքը եւ այդ աղաղակները աննպատակ են ծներ։ Հեգուս լինում է հոգեոր առաջնորդներ կամ հոգեոր ծառաներ, որոնք կարողանում են մարդկանց համար այդ բանին աղոթել, որպեսզի երկինք գնա եւ Աստծուն օրդության մեջ, հավիտենության մեջ գնա, եւ աղոթում են հին մեռելների մասին, այսինքն գերեզմանում ինչքան որ կա մնացած անցյալի մասին, որպեսզի Աստված ողորմա բոլոր ննջեցյալներին։ Բայց միևնույն է, մենք որպես հոգեոր մարդիկ պետք է հասկանանք եւ ահոշ գիտակցենք, որ ժամանակը հիմա է, մայից հետո չկա այլևս որևէ մի կյանքի ճանապարհ։ Մենք մեր հույսը կտրենք եւ մենք մանանք այս բանի մասին, որ մայից հետո չի կարող որևէ մեկը բարև խոսել, որևէ մեկը չի կարող քեզ վերցնել, մինչև անգամ Տեր Հիսուս Քրիստոսը նման իրավասություն չունի, որովհետեւ իր խոսքը իրանից բարձր ասել է։ Փառք Տիրոջ, այս ամենին համար, որ Աստված մեզ տվել այդ իրական կյանքի ճանապարհը, եւ մենք պետք է ապրենք այն կյանքով, ինչ որ Տերն ուզում ասել։ Ալելույա Տիրոջը։ Ես մի փոքր առաջին մասը կխոսեմ Քրիստոսի եկեղեցու մասին, նոր կանադանանք երկու եկեղեցիների մասին, որի կարիքը մենք այսօր ունենք ծներ։ Եթե այսօր մարդիկ կան ապահովության եւ նաեւ քնած վիճակի մեջ են, այսօրվանից ինձ սկսած պետք է արտանանք ծներ։ Ինչու? Որովհետեւ ապահովությունն ապրելը դա Աստու հետ բարեկամանալն է, Աստու հետ ապրելը դա նշանակում է, դու այդ ընտանիքից ես, եթե այդ ընտանիքից ես, այդ մարմնից ես, եթե այդ մարմնից ես, նաև երկինքից ես սրեր։ Ուրեմն այսօր կա այդ շարունակությունը եւ Աստված պատրաստ է մեզ լսելուն եւ Տերը պատրաստ է մեզ ընդունելուն, ինչպես որ մենք կան, ընդհանրապես մենք կորժարվել եւ համաձայնում ենք, որ Աստված ուզում է մեզ տեսնել այնպես, ինչպես ինքը մեզ ծնեց սրեր։ Հալելույա Տիրոջը։ Եփեսացիների 5:23-ի վերջի մասից, 25-ի կեսից սկսած գրված է. Քրիստոսը եկեղեցու գլուխն է եւ ինքն է մարմնի փրկիչը։ Սա ամենը նախաբան ուզում եմ մենք որոշ տեսնենք, որ Քրիստոսը ինքը նախ եկեղեցու գլուխն է եւ երկրորդը նաեւ ինչն է, մարմնի փրկիչն է, որ այսօր եկեղեցին է, մենք ենք, այնինչ որ ապրում ենք, թեկուզ ֆիզիկական կյանքով ես ապրում եմ, քայլում եմ, բայց միևնույն է, Տերը իմ հոգու եւ նաեւ մարմնի Տերն է։ Այսօր եթե ես գոյություն ունեմ ֆիզիկապես,
Ֆիզիկապես իմ կյանքն է Տիրոջ ձեռքերի մեջ է, եւ ես պետք է ապավինեմ եւ հասկանամ, որ դա չի նշանակում, որ ֆիզիկական մարմինով եմ ապրում, ուրեմն այս մարմինը պետք է ծառայի ինչ-որ բաների, կամ հակառակորդի ծրագրերին, մտածելով, որ ի հոգի թողանարա լինի։ Եթե այսօր քո մարմինը չի ծառայում Տիրոջը, դու չես կարող ծառայել ներսովսել։ Մի խաբիք ես, որ դու հոգով Տիրոջն ես, բայց մարմնով մարմնի նրասկամ աշխարհին ես ծրել։ Դրա համար Աստված ամեն մեկից տվել է այդ իրական ժամանակը, այն կյանքը, որ անցնում է, եւ այդ կյանքը, երբ որ վերջանում է, ցանկացած մարդ Աստծո առջև հաշիվ է տալու իր առազների համար, ասում է, որ ինքը Հիսուս Քրիստոսը ինչն է, եկեղեցու գլուխն է եւ նաեւ մարմնի հրկիչն է, Փառք Տիրոջը։ Ուրեմն այսօր մենք որևէ մեկին չտեսնենք մեր գլխի վրա, եւ որևէ մեկին չտեսնենք մեր փրկության, այսինքն այն սկզբունքը, որ Աստված դրել է եւ այդ ճշմարտությունը կա, որը մի իրական կամ ինչ-որ ֆիզիկական երևույթ կամ այս ժամանակավոր կյանքի տեսարժանը կամ այս ռեկլամ կյանքը, որ լինում ասներ, դրանք չեն կարող ես համար փրկիչներ լինել, ոչ մի բան չի կարող ես փրկել, եթե դու Աստուն չես ճանաչում։ Ուզում ես մեծը հարուստ եղի, մենք շատ անգամ լսում ենք այդպիսի մրցույթ կա, թե ով պետք է լինի ամբողջ աշխարհի երկրագնդի կամ այսպես ասենք, որ միլիարդատերը եւ ով է ամենաշատը հավաքական ով շատ ունի, բայց միևնույն է, այդ միլիարդատերը ինչքան էլ ուզում ունենա, միևնույն է, Աստծո առջև հաշիվ է տալուսներ։ Ինչքան էլ ունենա, որը մի միլիարդ չի կարող մարդուն ազատել, որը մի մերքից եւ Աստծո առջև չի կարող կամի եւ ասի, գիտես ինչ կա, ես այսքան միլիարդներ ունեմ, եւ ես միլիարդները ներեմ դրել, այսքան բարեգործություններ եմ արել, այսպիսի ծրագրեր եմ ասկա, այսպիսի բաներ եմ օգրել, դպրոցներ եմ կառուցել, ես միշտ եմ կառուցել, դերեք ասի լավ ես արել, շնորհակալ եմ, բայց դու ինչ չճանաչեցիր եւ չծվեցիր։ Աստված ուզում է մեզ տեսնել այն իրական կյանքի մեջ, Տիրոջը ճանաչել ընտանիքի հորը, մեր գլխին եւ նաեւ մեր թրկիչին ունենանք մեր կյանքի մեջ ներ։ Շատ անգամների մեջ են զարմանք առաջանում ինձ հետ կատարվածներից ներ։ Մտածում եմ այսօր, եթե այսօր մարդը տեսնում է ֆիզիկական երևույթով, եթե մեկից ինքը իմանա, որ իր փրկության միջոցը կամ այդ ազնվորությունն է, որ իր կյանքը պետք է հավիտենական դարձնի, կարծես թե մարդը միշտ դրանից կախում կունենա եւ միշտ նրա առջև կկանգնեսներ։ Բայց մենք, երբ որ նայում ենք մեր վիճակներին, մտածում ենք, որ Աստված երկնքում է, ներող Աստվածը սիրո հայր է, այն ինչ որ անենք հետագա ինքը ներելու է։ Դրա համար կարծես թե մեր կապվածությունը եւ կապվածությունը միշտ հեռանում է Աստծոյ, որտեղ նման սկզբունքները, եթեները կամ եւ նման սկզբունքները մեզ անջատում է իսկական երկնքի կյանքից ներ, այն դրախտային կյանքից, որ մենք պետք է վայելենք, եւ ամեն մեկս իմանանք, որ ինքը մեր գլուխն է եւ նաեւ մեր թրկիչն ասներ։ Ամեն ուրեմն այս սկզբունքով մենք ապրենք, որտեղ Աստված ուզում է մեր կյանքը դրա մեջ տեսնի։ Եվ նաև Տերը հորդորում է, որպեսզի մենք եկեղեցու 24-ի խոսքում ասում է, եկեղեցին հնազանդվում է Քրիստոսին։ Այսինքն, եթե ինքը Հիսուս Քրիստոսը մարմնի գլուխն է եւ նաեւ թրկիչն է, ուրեմն Աստված մեզ լրվության վերցնում է իր մեջ։ Եթե մենք իր մեջ ենք, մեր հնազանդությունը միանգամ պիտի ծառայեր։ Հիմա ասենք սովորական մի վիճակ կամ ինչ-որ մի բան ասեմ, որ մենք ամեն մեկս ենթակա ենք մեր ինչին, ուղերի, որը կարողանում է ներգործել սրտի եւ մարդու բոլոր ներքին օրգաններին, այն ինչ որ մարդու մեջ կա սնել, եւ այդ ազդեցությունը հետեւանք է տալի, մեր բոլոր համակարգ աշխատում է, գործում է, միտք են առնում, գործում են, ծառայում ենք ամեն տարբեր աշխատանքների մեջ։ Այսօր եթե գլուխը Հիսուս Քրիստոսն է, իմ բոլոր միտքը, ուղերը եւ ամեն շարժական գործնեությունը իրանից է գալի, ուրեմն ես պետք է երկինքից վերցնեմ, եթե իմ փրկիչն է, ուրեմն ես արդեն պաշտպանված եմ եւ այդ պատճառի մեջ եմ, որը Քրիստոսը վերցրել է ինքը իր մեջ ծնել։ Այն դեպքում մարդը չի կարող աննազան լինել, եթե արդեն գլուխը ընդունել է եւ ինքն ընդունում է որպես փրկիչ Հիսուս Քրիստոս, եւ այդ մարմինը միայն հնազանդությամբ կծառայի Տիրոջը սերել։ Եվ եկեղեցին միշտ պետք է հնազանդվի Քրիստոսին, եկեղեցին միշտ պետք է ծառայի Հիսուս Քրիստոսին, ալելույա Տիրոջը։ Այսօր ծերեն մենք պետք է արտանանք մեր իրավիճակից եւ իմանանք, որ դարը, տարիները կապ չունի հոգեոր փրկության հետ ծնել։ Մենք շատ անգամ մտածում ենք, որ 21-րդ դարն է, ինչպես ուզենք այնպես կապենք, որտեղ երկնավոր կյանք այդպեսին է։ Կան շատ հավատացյալներ, կան եղելա դեպքեր, երբ որ խոսում ես ինչ-որ բանի մասին,
գրված է, այն ինչ որ այսօրվա վիճակով սերեն մարդիկ ասես թե իրենց համար ինչ որ բաներ են ուզում գտնել, այն ինչ որ օրենքով է կամ եթե պետական օրենքը ընդունված է, եթե դու գործում ես, ուրեմն մեղ չես գործում, եթե դու գնաս խաղատուն, ասենք օրենքով կա եւ սկսես փող խաղալ, ուրեմն օրենքով կա եւ դու մեղ չես գործում, դա ամենը հակառակորդի ծրագիրն ասել է։ Հակառակորդը կարողացել է շատ մարդկանց գույրացնել, ոչնչացնել, կարողացել այնպիսի ազդեցություն հետևանք թողել, որ մարդիկ հասել են մինչև անգամ, հավատքի մարդիկ, մահվան գերեզման են սրել։ Բայց մենք գիտենք սրելները մեզ անելա, որովհետև գերեզմանը չունի այդ ազդեցությունը և մահը չունի այդ հնարավորությունը մեր վրա ազդել սրել։ Դրա համար սրել, եկեք ճիշտը հասկանանք և Աստուծո ներկայությունը միշտ ճշմարտապես վայելենք։ Եվ գրված է սիրո ազդեցությունը, եթե այսօր մեր հայրը ինքնա մեր քրկիչը, ես ինքս լինելով որպես հայր, իմ երեխաների պատասխանատվությունը եւ ինչ որ չափով է հիմա իրանց սերունդի համար ունեմ իմ վրա սնել, եւ մշտական ունենում եմ եւ ուզում եմ ինչքան որ կարող եմ հոգատար եւ խնամակալ լինել սնել, ինչքան որ ունեմ այդ կարողությունը եւ կարողությունը, որտեղ ես ինձ տեսնում եմ այդ ընտանիքի գլուխը, այդ ընտանիքի հայրը։ Եվ դրա հետևանքը նաև որ եթե դու սիրում ես, նաև ունես զոհաբերություն անելու, այդ զոհաբերությունը ոչ թե ասելով պետք է լինի, որը մեկը քեզ պետք է թելադրի, կամ ասես բանդարավոր դու նորը սկսես անել, բայց միևնույնը քո սրտի, քո երության, քո գլխի մեջ, քո մարմնի մեջ, եթե դու փրկիչի ձեռքերի մեջ ես եւ ինքնագլուխը, եւ նաև փրկիչն ա, եւ դու հնազանդ ես, ինքս ինքյան ցանկացած հարցում դու զոհաբերություն ունես անելու սրեր, որտեղ գրված է Քրիստոս ներ սիրեց եկեղեցին եւ իր անձը տվեց եկեղեցու համար, գրված է 25 խոսքում սրեր եւ 5-րդ գլխի Եփեսացիներին։ Այս համարները մեր համար տոմեծական ազդեցություն ունի սրեր։ Ինչու եմ այստեղ մանրակրկիտ անդրադառնում այս հարցին, որտեղ մենք անգամներ կորցրել ենք մեր ինքնուրույնությունը, հավասարակշռությունը, իզնից սկսած սրեր, ներողություն եմ խնդրում, իզնից սկսած, եւ կարծես դարձել ենք այնպիսի մարդ, որ մենք ապրում ենք 21-րդ դարի այն սկզբունքով, ապրենք, վայելենք այն ինչ որ Աստված տվել է, այն ինչ որ ասորդությունը կա եւ մեղ չի, ապրենք դրա մեջ եւ հարատևենք, Աստված երբեք չի զրկում քեզ ամենօրդություններից։ Բայց եթե կա մեղքի դառնության եւ ամբիսի արմատներ, որ հանկարծ խանգարում ակո կյանքի համար, մենք պետք է ունենանք այդ հոժարությունը, հնազանդությամբ զոհաբերենք եւ զոհաբերությամբ կարողանանք հասնել, եւ Հիսուս Քրիստոս իր կյանքը եւ նաեւ մեռավ մեղավոր մարդկանց համար, եւ ինչքան գիտեք դժվար կլինի մարդ համար, երբ որ ինքը գիտի արդեն այդ օրը իր վերջնա, մահվան վերջնա, եւ ինքը գիտի որ գնում ա մեռնելու մեղավորների համար, ոչ թե հարազատների, այնպիսի մարդկանց համար, որոնք իրեն խաչել են սրել, բայց Հիսուս Քրիստոսը, ինչպես գրված է Աստվածաշունչում եւ նոր գտակարանում, ինքը հեզության խոնարհության այդ գործողությունը կատարեց, պատճառը մեկն էր, սիրում էր մեզ եւ ինքը զոհաբերեց, սիրեք ձեզ, սիրեք ձեր ընտանիքը սիրեք, ձեր ընտանիքի անդամները, ամեն մեկը ունեք ձեր պատասխանատվությունը իզնից սկսած այս եկեղեցու եւ բոլոր եկեղեցիների համար եւ մարմնի Քրիստոսի մարմնի համար մեր սրտերը միշտական ունենալու զոհաբերության եւ սիրո աղոթելու սերեր։ Եվ նաեւ գիտենք սերեր, երբ որ մարդ հոժարում ա եւ ունի այդ զոհաբերություն, Աստված ինչպիսի հնարություն եւ ինչպիսի օրդություններ ա պատրաստել, չգիտեմ, այս ամենը երբ որ կարդացի, իմ միտքը կարծես ուրախությամբ ցնցում էր, թե Աստված ինչպիսի կարևոր բաներ ա դրել մեր առջև եւ ինչպիսի կարևոր զորություններ եւ օրդություններ ա տվել, դեկուս այս գիրքը նաեւ հիշեցնում ա եւ համեմատում ա եկեղեցին եւ ընտանիք, այսինքն կին եւ ամուսին եւ Քրիստոս եկեղեցին։ Եվ այս ամենը նաև մեզ համար պետք է լինի այդ կարևոր օրինակը, որ Հիսուս Քրիստոս օրինակներով խոսում ա եւ ներկայացնում է իր աստվածային հաղկությունները, սերը, նվիրվածությունը, տրվածությունը, որ ինքը մեզ իր մեջ ա վերցի ամբողջությամբ սնել, եւ այդ ամբողջությունը միայն մի ուրախություն եւ օրդություն է, որ մենք կրում ենք այդ ամբողջության մեջ քրիստոնյա Աստծո զավակ եւ հավատացյալ անունը սնել։ Սա մեծ պատիվ ա եւ օրդություն ա ցանկացած հավատացյալի համար, թող Աստված բացի ամեն մեկից միտքը, որպեսզի մենք զորանանք եւ զորությամբ հասկանանք այս իրական ճշմարտությունը։ Եվ գրված է 27-րդ խոսքում, որպիսի այն իր առջև ներկայացնի, որպես փառավոր եկեղեցի, ուշադիր եղեք, առանց արատի,
խորշեմի, այսինքն աղտոտության, առանց աղտոտության, կամ այլ թերություններին, այլ սուրբ եւ անարատ լինի Աստծո առջեւ, Պարտիրոջը։ Տեսեք ինչպիսի կարևոր օրդության հայր ունենք, եւ նաեւ ինքը խորհուրդ է տալի Աստծո խոսքը, որ նաեւ ընտանիքի հայրը եւ ամուսինը պետք է այդպիսի լինի, եւ ասում է ինքը ներկայացնում է, որպեսզի փառավոր կանգնացնի եկեղեցում, եւ այդ եկեղեցին միշտ պետք է փառավոր լինի, փառավոր լինի ինչով սներ, առանց գործելով վարպետությամբ, լինում է դեպքեր սներ, ես հիշում եմ մի հովի դրա համար կոնկրետ զրուցի մեջ իմ մտերիմ աղբել էր, երբ որ զրուցում էին դրա համար, ես քիչ հանդիմանեցի իրան, որովհետև երբ որ իրանք ունեին մի տոնական առիթ, ընկած էր տարբեր տեղերից եւ ման էր գալի, որպեսզի կարողանար տարբեր դերասաններ գտնել, լավ նվագողներ եւ նաեւ հատուկ կոմպոզիտոր գտնել, որ կարողանար այդ օրը այդ արվեստ, այդ երգ, այդ փառավարությունը, որ պետք է հոգևոր լիներ, բոլորը ասենք տեղը տեղին եւ ամեն բան լիներ ճիշտ ձևով ներկայացնել մարդկանց եւ մարդկանց նամցներ եւ մարդի գողության գնան եւ ասեն, որ սա բոլորը կատարվեց մասնագիտական ձևով սներ։ Բայց մինչ այսօր աշխարհի մեջ գտնվող մարդը, որ ներքի կյանք էր ապրում, թեկուզ ինքը շատ լավ երաժիշտ է, լավ կոմպոզիտոր է, լավ դերասան է եւ լավ արտիստ է, ամեն տեսակի հնարություններ ունի, կարծես թե այդ պաշտոնի այդ դեպի դեր մեջ իր հնարքները շատ մեծ է եւ առավելություն է։ Միտը նման մարդի կարող են երկինքը բացել եւ այն օրդությունը լցնել այդ ժողովրդի վրա սներ։ Սիրելի քուրերի եղբայրներ, իմանանք, որ մենք ամեն մեկս պետք է ապրենք Աստծո ներկայության մեջ, որտեղ Աստված ուզում է միշտ իր եկեղեցին հարավոր տեսնի, առանց արատի, արատությունը մենք արատավորությունը գիտենք, ինչպիսի դժվարություն ունի, եթե մարդը արատ ունի մարմնի մեջ, թեկուզ եղունգը չկա, մարդու միշտ ցավ է պատճառում, թեկուզ ճգուտը չկա, երբ որ ինչ-որ մի բան է գործ է կատարում, անպայման դրա պակասությունը ինքը զգում է սներ, ցանկացած պակասություն մարդը զգում է իր կյանքում սներ։ Աստված ուզում է իր եկեղեցին առանց արատի տեսնի, առանց աղտողության, այսինքն առանց մեղքի կամ թերության, եւ սուրբ եւ անարատ է ուզում Աստված տեսնի, որպեսզի մենք սուրբ եւ անարատ կանգնենք Աստծո ներկայության առջեւ, ասենք ամեն։ Եվ նաեւ ուշադրություն դարձրեք 25-րդ խոսքը, այսպես եմ ասում, որովհետեւ ոչ մեկը իր մարմինը չի ատում, այս սնում է, խնամում է այն։ Ընդունում եք դա, որ մարդը միշտ սնում եւ խնամում է, ինչպես տերն էր եկեղեցում, քանի որ նրա մարմինի անդամներն ենք, նրա մարմնից եւ նրա ոսկորից ենք, ալելույա Տիրոջը։ Այս միտքը լրությամբ կարծես թե կարողացավ մեզ վերցնել իր մեջ եւ ասել, որ ինքը ունի իր պատրաստականությունը խնամելու, սնելու եւ նաեւ մեզ կերակրելու։ Եվ ինչու այսօր մենք պետք է կարողանանք հեռանալ նրանից, եւ պատճառն ի՞նչն է, որ մենք անգամեր մեր ծնունդը, մեր խնամքը ուրիշից ենք տեսնում, մեր նույթական կյանքից կամ որևէից ենք ուզում կախված լինել, կամ մեր սկզբունքը կամ մեր սպասումները այնպիսի մարդկանցից են, որոնք չեն հասկանում մեր կյանքերությունը, որ մենք աստուզավակներ ենք, որոնք հակառակ են Տիրոջ ճշմարտությանը, շատ անգամ հավատացյալես կարծես թե այդպիսի բաներից են կախված։ Եվ ուզում ենք մեր կյանքի իմաստը տեսնել ինչ որ բանի մեջ, եւ ուզում ենք հասնել այնպիսի մի աշխարհի, փոխելով մեր այն կյանքերությունը, որ մենք պետք է մեր ծնունդը, մեր օրդությունը վերցնենք Տիրոջից, բայց միշտ հեռանում ենք եւ ուզում ենք ուրիշ ուղությամբ մեր կյանքը լցնել սներ, եւ այդ լցված կյանքը միշտ լինում է շատ տարբեր Աստծո աստածից սներ։ Եվ այդ լցված կյանքը, թեկուզ այսօր դու այստեղ ներկայ ես եւ լսում ես Աստծո խոսքը, դու շատ հեռացած ես, որովհետեւ քո միտքը զբաղված է նման սկզբունքներից։ Եթե այսօր քո միտքը զբաղված է եւ կարողանում ես դու քո մտքի մեջ դադարապարտել այս ճշմարտությանը, բնական է քո ճանաչողություն այդպես չի Աստծո անդրսներ։ Դրա համար մեզ պետք է նման իրավիճակներից դուրս գանք եւ մեր կյանքի կերակուրը Հիսուսի մեջ տեսնենք սենել։ Եվ եթե մենք ապրենք նրա մեջ եւ ինքը մեր մեջ, այս կյանքը երջանիկ ընթացք ունենա եւ այդ կյանքը մշտական կունենա իր առատ նախիտարությունը, լեցված սուրբ հոգու խառնությունը եւ նաեւ ոսությունը։ Մենք շատ անգամ մեր աղոթների մեջ աղոթում ենք, դեր լսում ես, օծում ես, տարվացնում ես, առաջնորդում ես, պահիմ ես,
խոսքը առատությամբ դուր, Տեր եկեղեցին բարձրացրու, մանավանդ առավոտ-առավոտի աղոտները շատ հոգսերու կարիքներ կասնել, իսկ եթե այսօր իմ միտքը պայծառացած չի, լսված է տարբեր ավտոտություններով, եւ ես այսօր կանգնում եմ եւ հավատում եմ ինչ որ բաների համար ծներ, ինչպես կարող եմ ես այդպիսի ազդավորությունս, որ կարողանամ ինչ որ երկինքը բացել եւ երկինքի լսել տամ իմ աղոթքի համար եւ պատասխանը սպասել։ Դեմար ծներ, այսօր մեզ պետք է կանգ առնել, ճշմարտապես ծներ եւ ճիշտ ընթերցելով տիրոջ աղարկենք Տեր մեզ ազատի նման սկզբունքներից, որպես ես քեզ տեսնեմ իմ գլուխը, իմ փրկիչը, իմ սրուցանողը եւ ամեն ինչ որ քո մեջ արած չկա, դժվարություն չկա, միայն քո մեջ հրաշքներ կա, բժշկություններ կա, եւ արատները լեսնող եւ բժշկող է, եւ հիվանդությունների տկարություններից ազատող է ծներ։ Եթե մեր լույսը կապնենք իրեն վրա, բնական է, որ այդ եկեղեցին միշտ առաջնորդում է եւ եկեղեցու անդամներ առաջնորդում են Աստծո հոգու, Ալելույա Տիրոջը։ Ես այսօր պետք է ներկայացնեմ երկիրու եկեղեցիների մասին, որը բավականին ազդեցիկ է եւ նաեւ հետեւանքը բավականին բարդ։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում այս երկու եկեղեցիների մասին, տեսնում ենք ինչպիսի իրավիճակներից կարողացել են մարդիկ կորցնել իրենց սկզբունքը։ Սարդիկեի եկեղեցու մասին, որ կարդում ենք, տեսնում ենք, որ այդ եկեղեցին ոչ հալածանք ուներ, ոչ դժվարություն ուներ, շատ եկեղեցիների մասին, որ հայտնության գիրքը գրում, ահա գրում այն մասին, որ շատ դժվարություններ, փորձություններ ունեն, լեգություններ ունեն, որոշներին գրում է, որ հավատարի մնացիկ, որոշները, որ հավատարի չմնացիկ, եւ այս բանի մեջ հավատարի մնացիկ, եւ մյուս բանի մեջ ուրիշ կերպով ապրեցիկ, բայց այստեղ հիշել ծնում է, որ որը մի բան չկա ասել, այստեղ չի ասում, որ ճիշտ դժվարություն հալածանք եւ այդու չկարողացա։ Այսինքն այս եկեղեցին ընդամենը ապրում է ապավության եւ խառության մեջ։ Եվ իրենք խառնվել էին ժողովրդի մեջ ծներ։ Եվ այն ինչ որ կար այն ժամանակվա շրջանում, եկեղեցին բերվել էր այդպիսի իրավիճակ ծներ։ Հասարակությունը եւ ժողովուրդը եւ ամբողջ ազգը, սովորությունները, ծեսական, ավանդական, եւ նաեւ հիշեցնում եմ, որ պատմական իրողությունը այդպես է ասում, որ Սարդիկեի եկեղեցին կամ Սարդիկեի բազմաստվածությունը շատ էր, օտար աստվածապաշտությունը եւ նաեւ սկզբունքները ծներ։ Եվ դրա պատճառով այդ եկեղեցուն Տերը ուզում է խորդորել, հանդիմանել եւ հիշեցնում այն մասին, որ դու այլևս կենդանի չես, այլ ինչ ես, Ներսես ես։ Ինչ եք կարծում, մամա խորհուրդը մենք լավ գիտենք ծներ, եւ գիտեք, որ Ներս մարդը հանկարծ նրանից ինչքան էլ գոռաս, ինչքան էլ ինչ ուզում ես աղաղակի, ինչ ուզում ես արա, ուզում ես համբյուրի, ուզում ես գրկի, ուզում ես փաթաթվի, օրերով իրա հետ մնա, միևնույն է, ինչքան մնա, այնքան ավելի ազդեցիկ կլինի, չես ասել, այն հոտը, տհաճությունը ավելի հետևանքը ավելի վատ կլինի ասել։ Միևնույն է, մահացած մարդը անկարող է լսելու կամ ինչ-որ բան ուշադրություն դարձնելու։ Այդ եկեղեցին այդպիսի իրավիճակի մեջ էր ծնել, մոռացել էին, այն ինչ որ տիրոջից վերցրել էին, չէին կարողացել, իրենք ցույց էին տալի ֆիզիկապես, որ կենդանի Աստված չէ, եւ իրենք զորավոր բաներ են անում, բայց ընդամենը Աստված հանդիմանում եւ ասում է, որ դու կենդանի չես, որտեղ ասում է, գիտեմ քո գործերը, որ անուն ես, թե կենդանի ես, բայց ինչ ես, մեռած ես։ Սիրելի քույրեր եւ պարներ, այսօր հայտնության երրորդ գլուխ։ Այսօր մենք որպես աստուծառաներ, աստուծավարքներ, կարևորը անունը չի, եկեղեցու գոյությունը չի։ Ես անցյալով այդպես եմ մտածում էի, եղբայրները գիշեր, անցյալում բավականին նորից լավ գործեր էր ծավալվում, այնքան եղբայրներ եւ քույրեր ունեն, որ ծառայողներ, որ Հայաստանում չկար այդպիսի մի բան։ Միշտ հպարտանում ենք եւ ասում ենք, որ դեպուս նման ավակ եղբայրներ կան, որոնք կարող են մեր մոտ ընդհանրապես տասնապետ աշխատեն, որտեղ նման իմաստություն կամ նման ոգևորի իրավիճակ չկար։ Բայց եկավ ժամանակներ, Աստված ամեն բան սովորացրեց, ոչ թե անունն է, գիտությունն է, հեղինակությունն է, այլ Աստված ուզում է կյանքը տեսնել,
Այն կյանքը, որը վերևից է գալիս էր։ Այն կյանքը, որ Սուրբ Հոգին կարողացավ, երբ որ իջավ երկրի վրա Պենտեկոստ օրը, հիշում եք այդ օրհնությանը, մարդիկ սկսեցին ենթարկվել, տրվել, չէին կարող դրա դեմ կանգնել, որովհետև այդ շարժը, այդ ալիքը հարվածեց մարդկանց, և իրաց մեջ հորիզոնով սկսեցին մարդիկ աղոթել կիրոջս էր, օտար լեզուներով լեզված Սուրբ Հոգով, նրանք մեռած չէին, նրանք կորցրել էին, բայց գտան Հիսուսին, և երբ որ ժամանակ եկավ, Աստված լսեց իրենց այն օրհնությամբ, և տվեց զորություն և ասեց, գնացեք, որովհետև ձեզ իրավունք եմ տալիս էր։ Աստուծո խոսքի շեցնում է, ուշադիր եղեք, գիտեմ քո գործերը, որ անուն ունես, թե կենդանի ես, բայց մեռած ես։ Սերեջ, Աստուծո խոսքի շեցնում է, որ մեր գործերը ամեն բան պետք այն չլինի, տեղափոխվի մեզ հետ։ Մինչև մեր գնալը գործերը կա, բայց մենք պետք է, երբ որ ներկաննենք, տիրոջ արջանի առջև կանգնելու, ախտեր մեր գործերը մեր առջև պետք է բացվի։ Որևէ չմտածի, որ իրա գործերը այն ինչ որ երկրը ապրել է, պետք է, հենց այդպես մնա երկրի վրա։ Սիրելի եղբայրներ, եկեք աղբյուրություն ապրենք, Աստված երբեք չի ուզում մեզ անունով տեսնի, վերնատուն եկեղեցի, այս մյուս եկեղեցի, մարդիկ ման են գալին, տարբեր զորավոր անուններ են դնում և կարծում են, թե դրա մեջ է զորությունը, զորությունը Աստծո մեջ է, Աստծո առատ եկեղեցու մեջ է, եթե ապրում են Աստծո կամքի մեջ և Քրիստոսը գլուխն է, և Տերը Հիսուս Քրիստոսը նա է, եկեղեցու փրկիչն ասել էր։ Ես սա է մարմնի լեցունությունը և զորությունը, որ իշխանությունը վերևից է, և այդ ազդեցությունը միշտ ունի նա հետևանքը, և այդ եկեղեցին այլևս իր անունը չունի, այլ տիրոջ Հիսուս Քրիստոսի անունը ունի, այլևս Հիսուսը։ Եվ այդ անունը զորավոր է գործելու, և այդ անունը ունի այդ իշխանությունը զորավոր գործել գործելու, և այդ իշխանություն ունի մեծ անուն, որ ազդեցիկ է, թե պետության մեջ, թե ազգին, և նաև ամբողջ աշխարհի մեջ ծնվել։ Մեր տիրոջ անունը միշտ զորավոր է և ազդեցիկ է ծնվել։ Եվ նաև Սուրբ Գիրքը հիշեցնում է և հանդիմանական է խոսում։ Ասում է, արդու եղի, տալիս է հնարություն, և հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են, քանի որ քո գործերը Աստծո առջև կատարյալ չեն գտնում։ Ուստի հիշիր, թե ինչպես ընդունեցիր, ու լսեցիր և ամուր պահիր և ապաշխարիր, եթե արդում չմնաս, գողի պես գալու եմ քո վրա, և բնավ չես իմանալ, թե որ ժամին եմ գալու քո վրա, սակայն Սարդիկերում մի քանի անուններ կա, այսինքն մարդիկ կան, որ չեն կեղտոտել իրենց հագուստները, և ճերմակ հագուստով շրջում են ինձ է, քանի որ արժան են ալելույա տիրոջը, հատ տիրոջը նման զավակների համար։ Նաև հաղթի ճերմակ հագուստը, ճերմակը հաղթելու է, ես անոր նրա անունը չեմ ջնջել, կենաց գրքիցը, այլ նրա անունը դավանելու եմ իմ հոր ու նրա հրեշտակների առջև։ Եվ նաև ուշադիր եղեք ինչ է ասում, նա ով ականջ ունի, թո լսել է հոգին ինչ է ասում եկեղեցիներին, ալելույա տիրոջը։ Իրոք սեմեր այս ամենը մեծ ազդեցություն ունի, և նաև այս համարի շուրջ գրել է Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ 32-33 համարները, որտեղ որ հիշեցնում է, ով իր անունը դավանեց մարդկանց առջև, ինքն որ առջև պետք է դավանի, բայց ով ուրանա մարդոց առջև ինքն է պետք է հսակարծան։ Մատթեոս ավետարան 10:32-33 խոսքերը, ով ինձ դավանի մարդկանց առջև, ես էլ կդավանեմ նրան իմ հոր առջև, որը երկնքում է, ալելույա տիրոջը, ով ինձ ուրանա մարդկանց առջև, ես էլ նրան ուրանամ իմ հոր առջևը, որ երկնքում է, հատ տիրոջը,
Ես սրա մեկությունը չեմ տալի, դուք ամեն մեկը կարող եք ձեր սրտում այս հարցը ուշադրություն դարձնել։ Ես ինչպես խոսեցի, ասեցի Սարդիկե եկեղեցին նման իրավիճակի մեջ է, նորից եմ հիշեցնում, չկար հալածանք, չկար դժվարություն, ամեն բան շատ լավ էր, բայց իրենց հոգևոր կյանքը վտանգված էր, իրենք մահացած էին, մեռած էին, եւ շատ շատերը կենդանի դիակներ էին, կարելի այնպես ասել էր, բայց Աստված նորից իրենց հնարավորություն տվեց եւ ասեց, մի քանիները կան, որ նորից կարող են կենդանացնել, կան որոշներ, որոնց կարելի ապրեցնել, դրա համար նորից ու նորից գնա այն իրական ճանապարհով, որ ես եմ ասում, եւ կարեւորը ուշադրություն դարձրել ում գովեց այն մարդկանց, որ իրենց հանդեսներ չփոխվեցին։ Հարկիրոջը, եւ նրանց համար պահված է երկրի կյանքը, այդողության կյանքը, որը մեր Աստված, մեր Հայր Աստվածն է, եւ ասում է, որ նրանք կամուսները Գերմակ Ագուստով շրջում են ինձ հետ, քանի որ արժան են, նաով հաղթուր ախտի Գերմակ է ախտի Գերմակ է հարվելու, ու ես նրա անունը չեմ ջնջելու կյանքի գրքից։ Ձերեր տեսնում ենք այս ամենը, որ Աստված նման իրավունք եւ օրդություն է պարգևում այն մարդկանց, ովքեր հաղթում են, իսկ հաղթանակի համար ինչ է պետք սրել, նվաճելու համար ինչ է պետք, եւ մեզ ինչ է պետք, որ մենք կարողանանք հասնել այդ իրավիճակին, եւ մեզ ինչ է պետք, որ մենք կարողանանք հաղթողներ լինենք։ Պատճառը մեկն է, Աստուծո սպառազինությունը հիշեցնում է, որը գրված է Եփեսացիներ խտում, հիշեցնում է, թե մենք ինչպես պետք է կարողանանք ունենալ Աստուծո սպառազինությունը, Աստուծո խոսքը, որ կարողանանք պատերազմել բոլոր տեսակի իրավիճակների դեմ սնել։ Սիրելի քուրեք եղբայրներ, այսօր եկեղեցու անունը չի, որ կարևոր է, կամ այսօր մարդիկ կան, խոսում են եւ պատմում են, եւ տարբեր եկեղեցիների մասին գոհ պատմում, որ ասում են, նման-նման հրաշներ եղավ, ես եղավ, այն եղավ, սա չի իրական սկզբունքը, Աստված եկեղեցու մեջ ուզում է տեսնել Հիսուս Քրիստոսին, այն էլ խաչել ասելով։ Աստված ուզում է մեր կյանքի մեջ տեսնել այն իրական կյանքը, որ ինչն որ ինքն է կամենում։ Այսօր մենք չենք հրապուրված քանակին, իհարկե եթե այսօր ամբողջ մեր երկիր ապաշխարը ես ուրախությամբ կցնցամ, բայց եթե քանակը շատ լինի, որակը քիչ, մարդիկ վերցնին չտվածն են, բայց մարդիկ ծառայություններ կատարեն, սա ինչ չի հրապուրում, ոչ է երկնքում, Աստուն է հրապուրում, եւ դա հենց այդ քնած իրավիճակն է, մեռած իրավիճակն է, որը կարող է մարդը մեծագույն անուններ ունենալ, արշավները շատ մեծ լինել, բայց մեռած լինել։ Աստված ուզում է մեր կյանքի մեջ օրդություն տեսնել, եւ Հարկիրոջ այդ օրդությունը շարունակաբար է, եւ ըստ նաեւ որ Աստված կարող է այս օրդությունը մեզ շնորհել, եթե ապրենք Տիրոջ հետ։ Այս խոսքերի մեջ Հիսուսն է, որ գիտեմ քո գործերը, որ անուն ունես, թե կենդանի ես, բայց մեռած ես։ Այս համարները մեզ համար թող լինի իրական ուղղություն սրեր, որ մենք անուն ունենք, թե կենդանի ենք, բայց Աստծո աչքերի առջև մեռած ենք։ Աստված ուզում է իր եկեղեցին կենդանի լինի։ Մենք գիտենք, Աստծո մասին, Քրիստոսի մասին գրված է, որ Աստված չի մեռնում։ Ո՞վ է համաձայն, ասենք ամեն։ Ամեն։ Եթե Աստված չի մեռնում, հավիտենական է, մենք կարող ենք ասել, որ եկեղեցին չի մեռնում։ Ամեն։ Ամեն։ Իրոք եկեղեցին Քրիստոսի մարմինն է, տերն է եկեղեցու գլուխը եւ մարմինի փրկիչ անելու Հիսուսին։ Եկեղեցին չի կարող մեռնել, եթե մարդը ինքը չուզի, եթե ես եմ հոժարվում, ես մահվան ճանապարհն եմ բռնել, ուրեմն սա իմ մահվան արդեն պայմանագիրը ես ինքս եմ կնքել, բայց Աստված իմ հետ ունի այն պայմանագիրը, ոչ թե գրավոր, այլ խոսքով, կյանքի խոսքով, որ ես քեզ ընտրեցի, սիրեցի եւ ուզում եմ քեզ հետ հավիտյան ապրել, եթե դու ցանկանում ես, թե ուզում ես հավորես, բայց ես քեզ ընտրեցի։ Լսեք ինչպիսի հարգանք մեղավորի հանդեպ, մաղթու հանդեպ, իմ նման ոչինչ չի հանդեպ, որ Աստված իր որդին կարողանում է տալ մեզ համար, եւ Աստված իր որդուն կարող դա չեմ անգամ Աստծո որդին մեզ համար պայման է ստեղծում, եւ ասում է, թե ես մեղավոր եմ, բայց ուզում եմ ան պայման դուից հետ լինես հավիտյանս հավիտենից, ես քեզ սրբում եմ, արդարացնում եմ, ջերմակացնում եմ եւ դարձնում եմ իմ նման, Հարկիրոջ։ Մեր Աստված
հավիտելության Աստված է, մեր Աստված զորության Աստված է, մեր Աստված կյանքի Աստված է, եկեք Սերեր մեր գործերը ճշտենք, ուղենք և ապրենք Աստծու հետ, և իրոք այդպես ապրենք, ինչպես գրված է, քո գործերը Աստծու առջև կատարյալ չեմ գտնում։ Այո Սերեր, կգա ժամանակը, որ հրեշտակը կասի այդ մասին, որ քո գործերը Աստծու առաջին կատարյալ չեմ գտնում։ Այդ ժամանակը մենք խիստ պրոբլեմներ կունենանք, բայց նորից հիշեք, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, կատարյալ գործերը, դա նորից ու նորից Աստծո խոսքի հիման վրա է, և մենք ապրում ենք և ուզում ենք հասնել և հասել ենք որևէ Աստված մեր կյանքը փոխելով մեզ տվել այդ իրավունքը, որպեսզի մեր գործերը կատարյալ ունենան։ Համաձայնեք, թող եկեղեցին միշտ կատարյալ ապրի տիրոջ է, նկարության, թերության, բայց կատարյալության մեջ գնա։ Եվ նա հիշեցնում է այն մասին, որ հանդերձները մեկի մասին, այսինքն մի քանիսի մասին, որ չախտոտեցի, և նաև նրան հնարություն տվեց, որ ինքը հաղթող էր սներ։ Այսինքն ոչ թե հաղթեց փորձության հալածանքին, այլ հաղթեց այն խառնակ կյանքին, հաղորդակցությանը, շփմանը, և դուր չեկավ քաղաքականության եսիմինչ վիճակների սներ, այլ նա ապրեց Աստծո առջև ճշմարտապես։ Դրա համար նման հաղթողները և ճերմակ հանդերձներով արտարացած ասում են, որ ինձ էլ կպտտեն, Հալելույա Հիսուսին, և նրանց երբեք կենաց երկրից չեմ ջնջում։ Մենք ընդունենք, որ դա մենք ենք սնել, եկեղեցին է, եթե այդպես ասեք ամեն, մենք, ինչի բան արեցիք վախեցակ, մենք այսպիսին ենք թե ոչ սնել, եկեք ասենք ամեն, որտեղ Աստված ուզում է մեզ տեսնի իր հետ պտտվելուս, թե երկրի վրա, թե երկրքում սնել, և որ երկրի վրա ասում եմ, մի տեսակ ազնում եմ, չէ, երկրի վրա ախր ինքան սխալել եմ, որ ձմտերը ոս կարող պտտ ինձ ես, դեր միշտ ես հետ ետում եմ, ես պտտում եմ, միայն նրում եմ, որ մենք այսօր կանգնենք իրոջ առջև անարատ և մաքուր, բարդ իրոջը։ Այսօր պատճառները շատ են նման սկզբունքներիցները, ես չեմ ուզում թվարկել, որտեղ ժամանակը արդեն իմ, դրանով արդ 45 րոպե արդեն գալի, երրորդին, բայց պատճառները կան շատ-շատ բաներ սնել, որ մարդը ունի նման իրավիճակներ, այն իրական կյանքից, ինչպես մենք լսեցինք, հիշի սկիզբը, եթե որ մենք ուշադրություն ենք դարձում մեր ապաշխարության սկիզբը, և ներկան, որ շատ բաներ ենք փոխվել, երբ որ հետևում ենք, տեսնում ենք, որ ինչն է պատճառները սնել, մենք անգամ խոսում ենք աստվածավախության մասին, անցած անգամ արտահայտված դասեց աստվածավախության։ Իրմա դեպքեր, որ մենք ասում ենք Աստված սիրո Աստված է, կամ այսքան բաներ գործեցի Աստված չպատժեց, ես եմ գործել, մեր գործել, և այդպես, աղտուի, կեղտի և մերի մեջ ինչ ենք անում, պտտվում ենք։ Հիշում եմ եղբայր կարացմեր, երբ որ դու մերոտ պետի կամ ինչ-որ մերոտ խողովակի մոտով ասնես, շորը մի փոքր է կսվավ, ինչ կնի կսվի, չէ, որը կկպնի քեզ։ Դրա համար մարդ ինչքան կարողանում է անարա լինել, բայց մեղքի կյանք է ապրում, բայց միևնույն է ինքը կամաց-կամաց ինչ ա լինում, սևանում է։ Այսօր մեզ պետք է կարողանանք նման իրավիճակներից դուրս գալ, և պատճառները շատ են, ես չեմ կարող բոլոր պատճառներն ասել, թե իմ կյանքի համար, թե ձեր, թե բոլորիս կյանքի համար, բայց մենք բոլոր այդ պատճառներից պետք է դուրս գանք, ազատագրվենք սնել, և Աստված ուզում է մեզ տեսնել իրական կյանքի մեջ, որովհետև մեզ չի ուզում ինքը մեռած տեսնել, այլ ուզում է հավիտենական կյանքի մեջ տեսնել։ Ասենք ամեն։ Ամեն։ Առաջին Պետրոս 5:8, այսպես է արդեն։ Արդում մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը, ուշադրեք, Սատանան մռնչող արուցի պես պտտում է ու փնտրում է, թե ում ուզ դա։ Իհարկե սիրելի, այսօր մենք գիտենք, մեր միջինը ավելի զորավոր է, ասենք Հալելույա Տիրոջը։ Հակառակորդը թող իր համար պտտվի, ինչ ուզում է ինքը ծրագրի, բայց քանի որ իր մեջ ավելի զորավոր է, Տերն է Հիսուս Քրիստոսն է, և իմ փրկիչ երին գլուխն է, ուրեմն ինք ունի այդ ազդեցությունը ինչ անելու, ոչ չչացնել այն բոլոր ծրագրերը, թե 21-րդ դարի ժամանակ, թե ներկա ժամանակ սինել, և թե առաջի դարի ժամանակ չէ, որտև Աստծու հոգին նույնն է երեք այսօր և հավիտյան անելու։ Դրա համար ասել, մենք երբեք մեր հույսը, մեր ապավելությունը չկտրենք, այսօր Պետրոս Առաքյալի շեցնում է, որ ինքը պտտում է, ման է գալի, ում մի դիկուր տա։ Բայց Աստծո զավակները կուր գնացով չեն,
Աստծո զավակները միշտ հաղթող են, հաղթող են։ Ամեն։ Հալելույա Տիրոջ։ Մատթեոս 24:42-44։ Ուրեմն արդու երեք, որովհետև չգիտեք թե որ ժամին կգա ձեր Տերը, ինչպես գրված է, որ գողը երբ որ գա, չէ՞, բայց այս իմացեք, եթե տանուտերը իմանա, թե որ ժամին է գողը գալու, իշխանի կհսկի, եւ թույլ չի տա, որ իր տունը ծակի, դրա համար դուք եք ուշադիր եղեք, պատրաստ եղեք, միշտ պատրաստ, այն ժամանակ հիշում եմ, երբ որ պիոներ էինք, չէ՞, պիոներական շրջանում, ասում էին, ծերծեին անում, ասում էին, միշտ պատրաստ, հիմա եկեք մենք սրտած ասենք, Տեր, մենք միշտ պատրաստ ենք, այս ժամանակ երեխեքը միշտ ասում էին, միշտ պատրաստ, տեսիմ, այս փառք Տիրոջը, այսօր մեր պաշտամունքը ոչ թե Լենինն է կամ որևէ մեկն է, այլ մեր պաշտամունքը դե Հիսուս Քրիստոսն է, հալելույա։ Դրա համար դուք այդ պատրաստ երեք, որովհետև մարդու որդին կգա այն ժամանակ, երբ դուք չեք սպասում։ Սա մեզ համար ահազանգ է սնես, արդու երեք։ Շատ անգամ եք հավատացյալներս այդպիսի բաներ շատ անգամ լսել են, ես ինքս էլ եմ նման կարծիք ունեցել, որ երբ Տերը գա, մի քանի շաբաթ, մի քանի ամիս, երեք մի տարի առաջ ես կիմանամ։ Տերը այնպես չի գա, Տերը գալու է հիշեցնելու կամ ես համար ինչ անելու, ապահության դաշտ է ստեղծելու և ասելու է, ես ինչ ժամանակ գալիս եմ, ուրեմն ժամանակ պատրաստեմ և մաքրվեմ, սրբանամ։ Աստուքոսկ ասում է, որ մենք չենք կարող իմանալ, և իրոք մենք պետք է ամեն ժամ, ամեն հրոպե, ամեն վարկյան, ամեն օր, ամեն տարի և ամեն ընթացքի մեջ պատրաստ ենք, թե գիշեր, թե ցերեկ, թե կեսօր, թե առավոտներ, համաձայն եք, դե ասեմ, գարուն, ամառ, ձմեր և աշուն նշանակություն չունի, Տերը գալու է ասել, հալելույա Տիրոջը, մեր Տերը գալու է, բայց Աստված ուզում է մեր կյանքը պատրաստության մեջ տեսնի, վայ շատ խոսեցի, 50 տևեց Տերորդին, Հայր Տիրոջը, ես էլ չկարողացա մի եկեղեցու մասին խոսել, որտեղ ես եկեղեցու մասին ավելի բավականի թեման կար, և այնտեղ ես եկեղեցին ավելի էր տարբերում իր մեծահարստությամբ և իր ապահովությամբ, և նաև հիշեցնում է գաղճը, սառը և այդ պատմությունը մի քիչ ավելի մեկնաբանելու կարիք ուներ, դրա համար մենք չենք կարող հասցնել առնվազն մի քիչ ժամ, դրա համար պետք է։ Տերորդի Տերը զորացնի, ես այսօր ավարտում եմ այս խոսքով և հիշեցնում եմ, միշտ հիշեք վերնագիրը և նաև հիշեք այս խոսքերը, Քրիստոսը եկեղեցու գլուխն է և ինքը մարմնի ներկիշն է, ուրեմն մենք իմանանք, որ մահը և գաղճությունը մեռնում է նրա մեջ, ոչնչանում է և իրական կյանքը և հարությունը առաջանում, որ Հիսուսը հարություն առա, հալելույա Տիրոջը, մեր հարության Հիսուսը մեզ կյանք է շնորեն, և մենք ուրախությամբ ծնցանք, որ իրա եկեղեցին է, իրա մարմինն է և ինքը մեր փրկիչն է, հալ Տիրոջը, մեր լույսը և ապավորությունը կապենք Տիրոջ վրա, կանգնենք ոտքի աղոթելու սնե